մարդիկ կային, ուծ չնճանաչում, բայց մի շաբաթ առաջ չէին գալ, բայց այսօր եկել են։ Այսինքն նրանք արդեն սկսել են վստահություն շնչել շարժման այդ, գիտեք ինձ, այն վտանգը, որ կախված է բոլորից վրա, անկախ ամեն ինչից, անգամ քո պատկերացումներից, միայն զգացողական մակարդակում դա զգացվում է։ Եվ ինչ որ մի պահի կա, իրանցը մեր իրականությունն է։ Այո, իրանցը մեր իրականությունն է։ Սյունիքում գյուղերը կիսել է բանավոր փոխանցումը, մեր իրականությունն է։ Այսինքն չի կարթում ինտերնետն ու սանցիոնը։ Կամ չգիտեմ, կամ անտարբերություն, իսկ անտարբերությունը այսօր այս նույնս դավաճանության հավասար, այսպես է, դավաճանության նպաստող երևույթ է, եւ ես օրինակ այդ անտարբերությունը ոչ մի կերպ չեմ կարողանում հանդուրժել եւ ընկալել։ Լավ, ուզում եք ասել, որ բանականությունը կհաղթի։ Բանականությունը ի վերջո կարծում եմ կհաղթի, որովհետեւ Այս շարժման մեջ ինչ-որ չափով տեսնում եմ այդ համախմբվածության, որ իհարկե շատ այն քանակով չի, որ պետք է արդյունք գրանցի, բայց կարծում եմ ինքը հույս ունեմ, մեծ հավատ ունեմ, որ ձնագնդի այսպես էֆեկտով կմեծանա ու ի վերջո այդ համախմբվածությունը, բանականության գաղափարի շուրջ համախմբվածությունը պետք է հաղթի։ Շնորհակալություն ձեզ։